Դու քո համար դնում ես լիմիտներ ու ասում՝ տիեզերք, ի՞նչ եղավ վերջը, ես այդքան խնդրեցի, մանիֆեստ արեցի։ Երբ որ քեզ տիեզերքը առաջարկում է միլիոնավոր տարբերակներ, ու դու ասում ես՝ չէ, ես հենց էս ինչ տարբերակն եմ ուզում, հավանականությունը դառնում է շատ քիչ։ Ինչքան է հավանականությունը, օրինակ, որ վաղը այդ միլիոնից մեկը կլիներ։ Մեծ է, շատ մեծ է։ Բայց դու ասիր՝ չէ, հենց էս մի հատ տարբերակն եմ ուզում։ Այդ արդեն ընկնում է հարցականի տակ, որովհետև միլիոնի դեպքում տոկոսը ավելի շատ է, քան մեկ հատի։ Էս է խնդիրը, որ պետք չի մենք դնենք լիմիտներ մեր նպատակների համար։ Օրինակ, դու ուզում ես ֆինանսական անկախություն։ Դու ֆիքսվում ես այդ գումարը ոնց կգա քեզ, գովազդից, ծանոթներից, փոխանակ ֆիքսվես քո աշխատանքի որակի վրա։ Դե ինձ որ դուք արդեն հասկացաք ստեղ խնդիրը ու սխալը որն է։ Էջին հետևեք, քանի որ այստեղ ես տեղադրում եմ շատ հետաքրքիր ինֆո ու օգտակար, որը ձեզ տալիս եմ լիովին անվճար։